Ծանր տարիներ ենք անցկացրել 2020 թվականից հետո։ Յուրաքանչյուր տարի, երբ Նիկոլին չենք հեռացրել, Նիկոլը մնացել է իշխանության, նոր կորուստներ ենք ունեցել։ Հիշենք միասին այն ամբողջ կորուստները, որ ունեցել ենք 2020 թվականի պատերազմից հետո, տարի առ տարի։ 2021 թվականին Նիկոլով չպետք է սկսեինք նոր տարին։ Նիկոլը չպետք է ուղեր ծղեր 2021 թվականի տարեմուտին։ Դժբախտաբար դա մեզ չհաջողվեց եւ 2021 թվականի ընտրություններում վերարտադրվեց ցավոք սրտի եւ դեռ ամիսներ մեկ ամիս չանցած իր վերարտադրությունից առաջին բանը հանձնեց Ադրբեջանին պատերազմից հետո։ Գորիս-Կապան ճանապարհի 20 կիլոմետր հանձնեց, առաջին հատվածն էր, որ Հայաստանից հանձնվեց 2021 թվականի ընթացքում, իհարկե արդեն Սև լճի դեպքերը տեղի են ունեցել մայիսին մինչ այդ, բայց դրանից հետո 2021 թվականի Գորիս-Կապանը 20 կիլոմետրը առաջին հատվածն էր, որ Հայաստանից Նիկոլ Փաշինյանը հանձնեց։ 2022 թվականը եւս չպետք է դիմավորեինք Նիկոլով, բայց մեզ չստացվեց։ 2022 թվականի ընթացքում Նիկոլը Պրահայում պաշտոնապես ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Արցախը ներառյալ եւ պաշտոնապես հայտարարեց Արցախը Ադրբեջանը եւ վերջ։ 2023 թվականը Նիկոլով նույնպես չպետք է դիմավորեինք, բայց ցավոք սրտի դա մեզ չստացվեց։ 2023 թվականին ունեցանք մեր վերջին շրջանի պատմության ամենածանր եւ ցավալի կորուստը։ Արցախի ժամանակավոր կորուստը, օկուպացումը եւ 120,000 մոտավորապես արցախահայության բռնագաղթի ենթարկվելը մեր բոլորիս հայացքների դիմաց։ 2024 թվականը նույնպես Նիկոլով չպետք է դիմավորեինք, բայց դա ցավոք սրտի տեղի ունեցավ եւ Նիկոլ Փաշինյանը ցավոք 2024 թվականին շարունակեց մնալ իշխանության։ Ու շարունակեցինք մենք մեր կորուստները խաղաղության խաչմերուկ, խաղաղության օրակարգ, տարբեր զիջումներ, հանձնումներ, սահմանագծում, սահմանազատում, կիրանցում, այդտեղից սկսվեց նաև մեկ ավելի ողբալի տեսարան, այն ամեն ինչ, որ Գորիս-Կապան ճանապարհում սկսվել է 2021 թվականին, արդեն պաշտոնապես տեսք ստացավ 2024 թվականին։ 2025-ն էլ Նիկոլով չպետք է դիմավորեինք, հələ որ 2025 թվականի ավարտին արդեն տեսնում ենք ինչ ունենք։ Կալանքի տակ հայտնված սրբազաններ, բարերարներ, տրամադրված միջանցք թշնամուն եւ լիարժեք արժանապատվության կորուստ։ 2026 թվականն էլ չպետք է Նիկոլով դիմավորենք, բայց ցավոք սրտի դիմավորում ենք, բայց հույսով, վառ հույսով, որ 2026 թվականը կլինի այս չարիքից ձերբազատման տարի եւ դա պետք է անենք ամեն ինչ, պիտի անենք ամեն ինչ, որ 2027 թվականը այլևս չդիմավորենք Նիկոլով։ 2027 թվականին պիտի անենք այնպես, որ 2027 թվականին երբ հնչում է այդ Հայաստանի Հանրապետության ղեկավարի ուղերձը, ղեկավարը լինի ուրիշ մեկը, ով ուզում է լինի, այս պահի նշանակություն չունի, բայց չպետք է լինի Նիկոլը։ 2027 թվականի հունվարին մեկին Նիկոլ Փաշինյանը, եթե բախտ ունենա, ամեղսունակության թուղթ անելով, գժի թուղթ անելով պետք է լինի, ես ինչ գիտեմ, հոգեբուժարանում կամ գուցե այդպես ասած ճաղերի հետևում։ Եթե 2027 թվականը մենք չհասցնեցինք դա անել, 2027 թվականին դիմավորեցինք էլի Նիկոլով, ես ձեզ վստահեցնում եմ, որ հաջորդ Հայաստանի Հանրապետություն, երրորդ հանրապետությունը հասնելու իր ավարտին։ Նիկոլը խոսում է 4-րդ հանրապետություն ստեղծելու մասին։ 4-րդ հանրապետություն չի լինելու։ Երրորդը, որ կործանվեց, լինելու է ադրբեջանականացած Հայաստան, լինելու է հայկական վիլայետ Թուրքիայի կամ Ադրբեջանի տիրապետության տակ։ Ու դա մենք չպետք է թույլ տանք։ 2026 թվականը պետք է լինի մեր հաղթանակների տարի, ու դա պիտի մենք բոլորս միասին անենք, ճիշտ գիտակցելով, ճիշտ աշխատալով, միասնական լինելով, մեկս մյուսին աջակցելով, մեկս մյուսին չթիրախավորելով եւ դառնալով հայ, կանգնելով մեր արժանինքների կողքին, մեր եկեղեցի կողքին, մեր մշակույթի կողքին, մեր արժանապատվության կողքին, մեր ազգային արժանապատվության կողքին, վերականգնելով Հայաստան, Սփյուռք եւ ինչու՞ չէ նաեւ Արցախ միասնությունը։ Եվ ես վստահ եմ, որ մենք դրան հասնելու ենք 2026 թվականին։ Նախապես շնորհավորում եմ բոլորիդ նոր տարին եւ Սուրբ Ծնունդը, եւ ձեզ մաղթում եմ հաջող եւ հաղթանակով լի տարի։ Շնորհակալ եմ։